Այսինքն վաճառքի մեջ ամենաֆունդամենտալ բանը դա հաճախորդի վստահությունը ունենալն է եւ այդ վստահությունը 0-ից 100%-ի հասցնելն է, որովհետեւ եթե ինքը սկսեց ձեր հետ աշխատել, վստահեց, սիրուն բաներ պատմեցիք, վստահությունը բարձրացավ, մի քիչ աճեց, հետո մի հատ հարց տվեց, տեսավ չեք տիրապետում ձեր ապրանքին, իր վստահությունը կտրուկ ընկավ, որտեւ ինքը հասկանում է դու քո պրոդուկտին ինչ որ առաջարկում ես, չես տիրապետում։ Հետո նորից փորձեցիր ինչ որ տարբեր ձևերով աճացնես, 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 հետո ձեզ մի հատ հարց տվեց, տեսավ խաբում եք, վստահություն ընկավ եւ ավարտվեց։ Եկավ մի հատ 60%-ի վրա կանգնեց եւ ավարտվեց։ Եւ բոլոր դեպքերում, երբ որ մենք չենք կարողանում հաճախորդի վստահությունը հասցնենք 100%-ի, բոլոր այդ դեպքերում մենք կորցնում ենք մեր վաճառքները։ Այսինքն վաճառքի հիմնական ալգորիթմը, ինչքան բաներ որ ես ձեզ ասեմ, տարիներով վաճառքի մասին պատմեմ, չի վերջանա, բայց հիմնական ալգորիթմը սահմանվում է այս մի գծի մեջ։ Ամեն ինչ անել, որ գնորդի վստահությունը 0-ից բերել 100 աստիճան։